20 տարի առաջ փետրվարի 3-ին Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական ներկայացրեց։ Այսօր նրա թիմակիցները դա գնահատում են որպես դեմոկրատական կառավարման քայլ, ինչպես նաև պետական գործչի գործողություն, որը երկրի շահը վերդասեց ամեն ինչից։ Ի տարբերություն Տեր-Պետրոսյանի, Հայաստանում այսօր այնպիսի գործիչներ են իշխանության, որոնց համար հրաժարականը, ինչ ասեմ, ինչ-որ մի աներևակայելի բան է, դրա մեծագույն վկայությունը մարտի 1-ի ողբերգությունն է, երբ որ այդ մարտիկ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, ըստ էության որոշում ընդունեցին արյան մեջ խեղդել այն քաղաքական գործընթացը, որը սկսվել էր Տեր-Պետրոսյանի կողմից։ Հրաժարականի համար հիմք հանդիսացավ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման Լևոն Տեր-Պետրոսյանի մոտեցումը, որին դեմ էին իշխանության հայտնի շրջանակները։ Ըստ Լևոն Զուրաբյանի, Լևոն Տեր-Պետրոսյանը, լինելով հերատես պետական գործիչ, հասկանում էր, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը պետք էր լուծել այն ժամանակ, քանի որ Ադրբեջանը, օգտագործելով իր նավթային պաշարները, կհզորացներ իր ռազմական բազան և կհայտնվեր թելադրողի դերում։ Եվ նա ճիշտ ուս եկավ։ Հիմա բնականաբար շատ ավելի ծանր պայմաններով մեզ պարտադրում են խաղաղություն։ Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականից մեկ օր առաջ հրաժարական էր տվել Երևանի քաղաքապետ Վանո Սիրադեղյան ու արտաքին գործերի նախարար Ալեքսանդր Արծումանյանը։ Մամուլը այդ օրերին գրեց, Վանոն ցեցը քցեց, առնետները լքում են խորտակվող նավը։ Կարծեմ, որպես նախագահի մամուլոքարտուղար հենց այն ժամանակ էլ հերքեցի այդ լուրը, եթե ինձ հիշողությունը չի դավաճանում, ասելով, որ դա հիմարություն է խոսել այդ պրոցեսի մասին որպես առնետների տենց փախուստ։ Իրականում ըստ էության որոշում էր ընդունված Տեր-Պետրոսյանի հրաժարականի մասին, ինքը արդեն այդ որոշմանը հանգել էր և իր ամբողջ թիմը իրեն սատար կանգնեց։ Լևոն Զուրաբյանը հիշում է, որ նոր եկող իշխանությունը անգամ փորձել է շատերին գայթակղել պաշտոններ առաջարկելով։ Նրանք չէին ուզում, որ այդպես միանգամից մարդիկ հեռանան և ահագին նրանք լուրջ կադրային խնդիրների առաջ կանգնեն։ Ինձ էլ են դիմել են ժամանակ, ինձ առաջարկել են օրինակ Արգենտինայում դեսպան լինել։ Նման Թավշյա հեղափոխություն Լևոն Զուրաբյանը չի պատկերացնում գործող իշխանությունների պարագայում։ Այ իրանց հրաժարականը կնմանվի ոչ թե Շարլ դեգոլի հրաժարականի կամ Թոնի Բլերի հրաժարականը, այլ կնմանվի այն հրաժարականին, որ տվել են, ասենք, Գորբաչովը կամ Միլոշևիչը։ Գործող իշխանությունները ոչ միայն չեն պատրաստվում Թավշյա հեղափոխության, այլև ամրապնդում են իրենց դիրքերը, հիմք ընդունելով նոր սահմանադրությունը՝ իշխանության վերահսկողության կենտրոնացում վարչապետի ձեռքին, կառավարության նիստերի դռնփակ անցկացում եւ այլն։ Սերժ Սարգսյանը ստեղծում է ուղղակի մի նոր կառուցվածք քաղաքական համակարգի, որտեղ ինքը արդեն այլ անվանտակ, վարչապետի ասենք անվանտակ, ամբողջ վերահսկողությունը պահելու է իր ձեռքերում։